Ողջույն, ինչպես գիտեք, այս տարի Հայաստան են ներկրվում մեծ թվով մեքենաներ։ Ներկրվող մեքենաների թվի աճից հատկապես շահում են ոստիկանությանը, պետհամանիշեր մատակարարող ընկերությունները կամ ընկերությունը։ Այս տարվա օգոստոսի 23-ին ոստիկանությունը ավելի քան 394 միլիոն դրամի կամ 822 000 դոլարի պայմանագիր է կնքել Billstone ընկերության հետ տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշերի տպագրման աշխատանքներ ձեռք բերելու համար։ Billstone-ը ոստիկանությանը պետք է մատակարարի երկու տեսակի, հատը 2190 և 2189 դրամ արժողությամբ մոտ 180 000 հատ համարանիշ։ Իսկ ինչով է հայտնի Billstone ընկերությունը։ Երևի կհիշեք, ամիսներ առաջ պետական վերահսկողության ծառայությունը ՊՎԾ-ն հայտարարեց, որ խախտումներ է արձանագրել ոստիկանությունում։ ՊՎԾ-ն պարզել էր, որ արդեն 10 տարի է, ինչ ոստիկանությունը պետհամանիշ է մատակարարում մեկ ընկերություն, և ոստիկանությունը պետհամանիշերի ձեռքբերման ընթացակարգում ստեղծել է ոչ մրցակցային իրավիճակ։ ՊՎԾ-ի տեղեկանքի հիման վրա հատուկ քնչական ծառայությունում հարուցվել էր քրեական գործ, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և ձեռնարկատիրական գործունեության նապորոնի մասնակցելու հոդվածների հատկանիշներով։ Այդ ընկերությունը հենց Billstone-ն էր, որին 2008-ից պատկանել է ոստիկանությանը պետհամանիշեր մատակարարելու մենաշնորը։ Այս ընկերության հետ տարեկան կնքվել է մի քանի 100 միլիոն դրամի պայմանագրեր։ Նկատենք, որ համարանիշեր ձեռք բերելու համար ոստիկանությունն այս տարի առաջին անգամ պայմանագրեր է կնքել այլ ընկերությունների հետ ևս, բայց այդ պայմանագրերի դրամային հանրագումարը կրկնակի քիչ է Billstone-ի հետ կնքված պայմանագրերի գումարից։ Եվ եթե Billstone-ը մեկ համարանիշը մատակարարում է 2190 դրամով, ապա օրինակ հաղթած մեկ այլ ընկերություն, Znak Standard SP-ն մատակարարում է 1875 դրամով։ Ինչպես է ստացվել, որ քրեական գործի հարուցումից հետո նույն ընկերության հետ այն էլ առանց մրցույթի պայմանագիր է կնքվել։ Նախորդ չափատ ուղարկված Civilnet-ի հարցմանը պատասխանելու համար ոստիկանությունից 30 օր պահանջեցին։ 2008-ին հիմնադրված Billstone-ի բաժնամասերի 70%-ը ներկայում պատկանում է Atlas International Holding բաժնատիրական ընկերությանը, որը գրանցված է Շվեցարիայում, 30%-ը Artlarf Finance and Accounting SP-ին։ Քանի որ Billstone-ի հետ կապված քրեական գործը հարուցվել է ձեռնարկատիրական գործնության ապօրինի մասնակցելու հոդվածով ևս, փորձեցինք հասկանալ, թե ով է կանգնած այս ընկերության հետևում, սակայն իրավապահ մարմինները դեռևս անուններ չեն հայտնում։ Ոստիկանությունը ՊՎԾ-ի բացահայտումներից հետո փաստացի շարունակում է գործակցել այս ընկերության հետ։ Այս տարվա ընթացքում Billstone-ի հետ արդեն կնքվել է մոտ 410 միլիոն դրամի կամ 854 000 դոլարի պայմանագիր։ Տեր եղիր քո գրպանին։